Հունվարի 29-ին ոստիկանության պետ Վահե Ղազարյանն ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Բելարուսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ալեքսանդր Կոնյուկին։ Վահե Ղազարյանը շնորհավորեց Ալեքսանդր Կոնյուկին Հայաստանում Բելարուսի արտակարգ և լիազոր դեսպան նշանակվելու կապակցությամբ։ Նա բարձր գնահատեց Հայաստանի ոստիկանության և Բելարուսի ներքին գործերի նախարարության միջև համագործակցությունը։ Ոստիկանության պետը երկու երկրների իրավապահ կառույցների փոխգործակցությունը շարունակելու և ընդլայնելու պատրաստակամություն հայտնեց։ Ալեքսանդր Կոնյուկը շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար կարևորեց ինչպես երկկողմ, այնպես էլ միջազգային կազմակերպությունների շրջանակներում առկա կապը երկու երկրների իրավապահ կառույցների միջև։ Հանդիպմանը քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող տարաբնույթ հարցեր։